Գիտեմ որտեղ այս մեղադրականը գրել է ժամանակ։ Հասկանում եմ, որ ներկա դատախազը չի հեղինակել այս մեղադրականը, բայց ինքը ստորագրել է, որտեղ գրել է, այսպես ասենք, այն մի շարք աբսուրդային կետեր, որոնք այստեղ կան։ Հիմա դատարանը եթե դուր է գալիս, ուրեմն դատարանը ևս իր կողմից որդեգրել է այն, ինչ թե դրած։ Հիմա ես կառաջարկեմ նաև այս այն անգամ, որ այս խնդիրը նայել։ Իսկապես կան անխտիր ձևակերպումներ։ Եթե դատարանը պատրաստ է որդեգրել այս խնդիրը դառնալ, Անպատճառ։ Ես հասկանում եմ ինչ եք դուք ասում, այո, հետաքրքիր մեղադրական եւ այդ հասկանալի է, բայց կա ուղղակի անհեթեթ ձևակերպումներ։ Գոնե ձևակերպումը փոխեին կամ անեին, չգիտեմ։ Հիմա ասել չեք կարող։ Ուրեմն եթե մի աբսուրդ բան ա մտցրած, ուրեմն այդ աբսուրդը պիտի ամբողջ դատական գնա։ Մեկ անգամ ևս ֆիքսենք։ Այսինքն դատախազի դիրքորոշումը ո՞րն էր, որ նախաքննության փուլում գործող պատգամավորի անձնամշակության համար կարող է գնալ ազգային ժողով եւ նոր մեղադրանք անել, դատաքննության փուլում նմանատիպ պահանջ չկա։ Իսկ ո՞ր դրա տարբերած։ Հիմա ես նորից ուզում եմ ասեմ, որ երկու գործող ազգային ժողովի պատգամավորների դատախազները երկու անգամ որոշում են կայացրել 2024 թվականի հոկտեմբերին եւ 2025 թվականին առանց ազգային ժողովից ստանալու անվանումների։